Բարի օր, ժամը 16-ի թողարկման ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Հայկական եւ ադրբեջանական կողմերը տրամագծորեն հակառակն են ներկայացնում երեք Արցախում տեղի ունեցածը։ Բաքվի պնդումներին, թե գնդակոծված մեքենայով Հայաստանից զենք է տեղափոխվել, Ստեփանակերտը հակադրում է տեսանյութեր, ըստ որոնց ադրբեջանցիները դարանակալել են Անտարում, կրակ բացել մեքենայի վրա, հետո մոտեցել նաև դիմահար կրակել։ Ոստիկանության երեք ծառայողները զոհվել են տեղում, մեկը վիրավոր է։ Այսօր երեկոյան Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցում ադրբեջանական դիվերսիայի հետևանքով զոհված երեք ոստիկանների հոգեհանգստի արարողությունն է։ Փողգնդապետ Արմեն Բաբայանը, որ հենց առաջին կրակոցից էր զոհվել, մայոր Դավիթ Դանելյանը, երեք երեխաների հայր ու 26-ամյա լեյտենանտ Արարատ Գասպարյանը, որի առաջնեկն ամիսներ առաջ էր ծնվել։ Ոստիկանական ու ազով հերթափոխի մեկնողների մեջ էր նաև Դավիթ Հովսեփյանը, նա կրծքավանդակի հրազենային վիրավորումով, թոքի վնասումով տեղափոխվել է Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոց։ Անհետաձգելի բժշկության բաժանմունքում իրականացվել է համապատասխան միջոցառումները եւ բարձրացրել վիրահատարան։ Կյանքի վնաս չի սպառնում եւ հիվանդը կշարունակի բուժումը վերակենդանացման բաժանմունքում։ 30-ամյա լեյտենանտի վիճակը բժիշկները վիրահատությունից հետո գնահատում են կայուն ծանր։ Երեք ծառայողի կյանք խլած դիվերսիան տեղի է ունեցել Խայփալու կոչվող տեղանքում, Ստեփանակերտից Լիսագոր տանող գրունտային ճանապարհահատվածի վրա։ Շրջափակման այս 2.5 ամիսների ընթացքում այս ճանապարհը ծայրահեղ անհրաժեշտության դեպքում օգտագործվում էր Արցախից Հայաստան կամ հակառակ ուղությամբ տեղաշարժվելու համար։ Ազատության տեղեկությամբ ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության անձնակազմի հերթափոխ հենց բլոկադայի փուլում է ձևավորվել։ Գրունտային այս ճանապարհից շուրջ 1 կիլոմետրի վրա ադրբեջանական հենակետ է։ Նրանց 15 հոգանոց դիվերսիոն խումբը երեք առավոտյան հատել է շփման գիծը, դարանակալել Անտարում, ապա անցել հարձակման։ Ոստիկանության ծառայողները անտարային այդ ճանապարհով հերթական հերթափոխն էին իրականացնում եւ ադրբեջանական զինուժի դիվերսիոն խումբը ներ է թափանցել անտարային հատվածով եւ կրակ բացել ոստիկանության ծառայողների ուղղությամբ։ Ստեփանակերտն այս հարձակումը ներկայացրել է տեսանյութով, որտեղ շատ պարզ երևում է շարժվող, ապա անշարժացած ՈՒԱԶ-ը, ճանապարհին մոտեցող ադրբեջանցիները, նրանցից 3-ը մոտենում են ՈՒԱԶ-ին ու շարունակում կրակել։ Միանգամից տեղում մահացել է ոստիկանության փոխգնդապետ Արմեն Բաբայանը եւ ինքնապաշտպանական ուրեմն նպատակներով մերոնք ոստիկանները եւս փորձել են պաշտպանվել այդտեղ։ Կադրերում տեսնում ենք ադրբեջանցիները հետ քաշվելիս վայր են ընկնում, վիրավորում են ստանում։ Արցախի ներքին գործերի նախարարության ձևակերպմամբ հարակից դիրքում գտնվող պաշտպանության բանակի զինծառայողների ինքնապաշտպանական ու զսպիչ գործողությունների արդյունքում։ Ավելի ուշ պաշտոնական Բաքուն հայտարարեց, որ երկու զոհ ունեն եւ որ հայկական կողմը զինամթերքեր տեղափոխում, իրենք փորձել են ստուգել մեքենաները, ինչի արդյունքում մել փոխհրաձգություն է սկսվել։ Բացարձակ իրականությունը չի համապատասխանում, նրանք էլ լավ գիտեն, որ այդ ճանապարով անցնում էին պարզապես ոստիկանության ծառայողները իրենց ծառայությունը իրականացնելու նպատակով։ Բացի ոստիկանների ծառայողական զենքից որևէ այլ զենք, զինամթերք չի եղել մարդատար մեքենայում, Ստեփանակերտից ադրբեջանական կողմի պնդումները հերքում են։ Արյունոտ Կիրակին հաջորդեց տեղեկատվական փոխհրաձգությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը պնդում է 3:30-ից հետո ու գիշերը Արցախի պաշտպանության բանակը Շուշիի ուղությամբ տեղակայված իրենց դիրքերի վրա է կրակել։ Հայաստանի զինված ուժերն էլ ըստ պաշտոնական Բաքվի հրադադարի ռեժիմը խախտել են։ Հերթական ապատեղեկատվությունն է շեշտում են Հայաստանի ու Արցախի ռազմական գերատեսչություններից։ Շատ չանցած Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարեց, թե տեղի ունեցածը վկայում է, որ Ղարաբաղը պետք է զինաթափվի, Հայաստանից ելումուտը հսկվի։ Շուրջ 3 ամիս Արցախը շրջափակած Ադրբեջանը ավելի վաղ արդեն առաջարկել էր անցակետ դնել Լաչինում, ինչպես որ Հայաստանն է պայման դնում միջանցք չտալ, այլ անցակետով ճանապարհ դեպի Նախիջևան։ Հայաստանն Արցախին կապող Լաչինի միջանցքում անցակետի տեղադրումը Երևանի համար շարունակում է անընդունելի լինել։ Երեկվա արյունալի միջադեպից հետո Բաքուն կրկին պահանջեց Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանային հսկողության ռեժիմի կիրառում։ Հայաստանի դիրքորոշումը չի փոխվել, Ազատությանը փոխանցեց արտաքին գերատեսչության խոսնակ Վահան Հունանյանը։ Ադրբեջանի նախագահ Ալիևը Մյունխենյան բանակցություններից հետո էր անցակետ դնելու գաղափարը հնչեցրել։ Արտգործնախարար Արարատ Միրզյանն ի պատասխան հայտարարեց. Լաչինի միջանցքի կարգավորումների վերաբանակցում, ընդ որում կրկին այսպես ուժի գործադրման
արդյունքում եւ նոր ուժի գործադրման սպառնալիքով մեզ համար ակնհայտորեն ընդունելի չի։ Արցախցի 3 ոստիկանի կյանք խլած ադրբեջանական երեքվա դիվերսիոն հարցակումը պաշտոնական Երևանը ահաբեկչություն որակեց, Ստեփանակերտը պատերազմական հանցագործություն։ Բաքվի 3 առաջ քաշած մյուս պահանջն էլ Արցախից հայկական զինված ուժերի անհապաղ դուրսբերումն էր։ Ըստ Հայաստանի արտգործնախարարության ադրբեջանի վարկածը թե օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Հայաստանի զենք զինամթերք ու անձնակազմ է տեղափոխվում Ղարաբաղ, անհեթեթ է, չփաստարկված ու անհիմն։ Լեռնային Ղարաբաղի ոստիկանության ձեռքի տակ առկա տեսանյութն ապացուցում է, որ ադրբեջանական դիվերսիոն խումբը հարձակվել է ՈՒԱԶ Մագնիշի միկրոավտոբուսի վրա, որի մեջ եղել են Լեռնային Ղարաբաղի ներքին գործերի նախարարության 4 աշխատակիցներ, որոնք ծառայողական նպատակներով Ստեփանակերտից ուղևորվելիս են եղել Լեռնային Ղարաբաղի Հինշեն Մեջշեն գյուղեր։ Ընդ որում տեսանյութերը հիմնավորում են, որ ՈՒԱԶ-ի մեջ բացի ծառայողական փաստաթղթերից եւ տաբելային զենքից այլ բան չի եղել։ Ադրբեջանի գործողությունների նպատակը շփումներում ճնշում գործադրելը, զիջումներ կորզելն է, Արցախի ի վերջո հայաթափելը, կարծում է Արցախի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Վահրամ Բալայանը։ Տիրական դիրքից հանդես գալու, ինչ որ բաներ կորզելու, սա է նպատակը։ Իվանյանում մարտի 1-ին կայացած հանդիպման ժամանակ Ադրբեջանը դրել է Լաչինում անցակետի հարց։ Եվ ինչ է Ստեփանակերտը պատասխանել։ Արցախյան բանագնացի պարզաբանումներից ամենայն դեպս պարզ չդարձավ։ Պատգամավոր Բալայանն ասաց, բանակցությունների մանրամասներին տեղյակ չէ։ Մինչև Բաքվի և Ստեփանակերտի ներկայացուցիչների շփումը Ռուսաստանի արտգործնախարար Լավրովն էր ասել, եռակողմ հայտարարությունը Լաչինում հսկիչ անձնագրային կետերի ստեղծում չի նախատեսում, բայց չէր բացառել Հայաստանը Լեռնային Ղարաբաղին կապող ճանապարհի վրա տեխնիկական ստուգման հավելյալ միջոցների տեղադրումը։ Դրանից հետո ժանարվեց, թե խոսքը ռենտգեն սարքի մասին է։ Ռենտգեն սարքի տեղադրման շուրջ Բալայանի տեղեկություններով վերջնական որոշում չկա։ Եթե համաձայնություն լիներ, նրանք չէին կրակի։ Խոսվում է, բանակցվում է, բայց ինչքան ես տեղյակ եմ, վերջնական արդյունք առայժմ չկա։ Հարավային Կովկասում բանակցությունների հարցերով Միացյալ Նահանգների պետ դեպարտամենտի ավագ խորհրդական Լուիս Բոնոն Բաքվում Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը հայտարարել է, թե կարևորը ոչ թե միջնորդական ձևաչափն է, այլ Ադրբեջանի և Հայաստանի միջև շփումների առկայությունը։ Խաղաղ համաձայնագիրը ըստ ամերիկացի պաշտոնյայի պետք է հաստատուն լինի բխի կողմերից, այլ ոչ թե Միացյալ Նահանգներից կամ որևէ այլ երկրից։ Իլհամ Ալիևն ասել է, որ Մյունխենյան բանակցություններն արդյունավետ էին։ Պետ դեպարտամենտի ավագ խորհրդականը վաղը ժամանելու է Երևան։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Էդվարդ Ասերյանը Հնդկաստանի պաշտպանության շտաբի պետ Անիլ Չաուհանի հետ Նյու Դելիում քննարկել է երկկողմ համագործակցության և տարածաշրջանային անվտանգության հարցեր, այդ թվում պաշտպանության ոլորտում Հայաստանի և Հնդկաստանի համագործակցության ընդլայնման հնարավորությունները։ Ասերյանը մասնակցել է նաև Հնդկաստանի ազգային անվտանգության խորհրդի աշխատակազմում անցկացված տարածաշրջանային անվտանգության և հայ-հնդկական պաշտպանական համագործակցության շուրջ քննարկումներին, ներկայացրել Հայաստանի շուրջ ծառացած անվտանգային մարտահրավերները։ Նյու Դելին և Երևանը չեն հերքել տեղեկությունները, որ Հայաստանը սպառազինություն է ձեռք բերում Հնդկաստանից։ Տասնյակ դեպքերը առողջապահության նախարարությունը լուրջը հազանգ է համարում, վարակը կարող է արագ տարածվել չպատվաստվածների շրջանում, հատկապես խոցելի են երեխաները, որոնք ժամանակին չեն ստացել պարտադիր համարվող պատվաստումները։ Կարմրուկով վարակվածների թիվը հասել է 20-ի, մեկ քաղաքացի դուրս է գրվել, մյուսները դեռ հիվանդանոցում են։ Հոսպիտալացվածներից միայն մեկն է թերի պատվաստված, մեկ դեղաչափ, մյուս 19-ը պատվաստված չեն, բոլորի վիճակը միջին ծանրության է։ Սա առողջապահության նախարարության առավոտյան տվյալներն են։ Նախարար Անահիտ Ավանեսյանն ասաց, վարակված քաղաքացիներից 15-ը երեխա են, 5-ը մեծահասակ, մեծ մասը Երևանից են։ Կարմրուկ ունեցող մեկ քաղաքացին կարող է մինչև 19 մարդու վարակել, սա օդակաթիլային ճանապարհով փոխանցվող վարակ է, որ այս շղթան կոտրվի, նախարարությունը մի շարք միջոցառումներ է սկսել։ Կարևոր է վաղ հայտնաբերումը, կոնտակտների շրջանակի հստակ
պարզաբանումը, 72 ժամվա ընթացքում կոնտակտավորների պատվաստումը կանխարգելիչ և նրանց մեկուսացումը և վարակի շղթան հնարյունս կոտրելու ուղղությամբ այս միջոցառումը։ Կարմրուկով վարակված այս քաղաքացիների հետ շփված 400 մարդ արդեն պատվաստվել է։ Կարմրուկի նախանշանները շատ նման են արդեն շրջանառվող սուր շնչառական վարակների ախտանշաններին. Բարձր ջերմություն, աչքերի բորբոքում, քթահոսություն, մինչև մարմնի կարմիր ցանը, նախ սպիտակ բծեր են հայտնվում բերանի խորոչում։ Կարմրուկի դեմ պատվաստումները պարտադիր են, առաջին դեղաչափը 1 տարեկանում, երկրորդը 4-ից 6-ում։ 18 տարեկանից բարձր քաղաքացիները նույնպես կարող են պատվաստվել, հատկապես եթե չեն հիշում վաղտարիքում վարակվել կամ պատվաստվել են արդյոք։ Իսկ ինչու դեռ խորհրդային շրջանից բոլորին հայտնի Կարմրուկի բռնկումն այսպիսի մեծ հնչեղություն ստացավ։ 2 տարի առաջ, եթե ես չեմ սխալվում, եղել են մի քանի հատուկենտ եւս հաստատված պացիենտներ, եւ այս մասին մենք եւս ժամանակին տեղեկացրել են։ Ուղղակի եղել են 2-3 հոգի, այս անգամ մի փոքր թիվը ավելի մեծ է, հենց դրանով էլ պայմանավորված է մեր նման ուշադրությունը այս խնդրին։ Հայաստանում Կարմրուկի բռնկում վերջին տարիներին եղել է 2007 թվականին, մինչեւ այսօր Հայաստանը համարվում էր Կարմրուկը հաղթահարած երկիր։ Նախարարի խոսքով եվրոպական շատ երկրներում նույնպես Կարմրուկի բռնկման օջախներ կան։ Գետները զգուշացնում են, Կարմրուկը թեթև են տանում, պատվաստված քաղաքացիները չպատվաստվածների մոտ առաջանում են բարդություններ, հաճախ դրանք բավականին ծանր են լինում։ Վրաստանում չեն հանդարտվում կրքերը օտարերկրագործակալների մասին իշխանությունների նախաձեռնած օրենքի շուրջ, այսօր կրքին բանահասել է բռունցքների։ Ձվերով հարձակում Վրաստանի խորհրդարանի շենքի վրա ծեց կրտուկ լարված մթնոլորտ օրենսդիր մարմնում օտարերկրագործակալների մասին վրացական աղմկահարույց օրենսդրական նախաձեռնության շուրջ խորհրդարանական հանձնաժողովում հերթական քննարկումն անցնում է բողոքի ցույցերի ուղեկցությամբ։ Ոչ ռուսական օրենքին, ռուսական երազանք, ստրուկներ, ռուսներ, այս գրության պաստառներով ցուցարներն առավոտից մայրաքաղաք Թբիլիսիի կենտրոնում կոչ են անում падգամավորներին ետ կանգնել բողոքի ալիք հարուցած օրենսդրական նախաձեռնությունից, որը շատերի համոզմամբ սպառնում է թաղել Եվրամիության անդամակցելու Վրաստանի հույսերը։ Չնայած Թբիլիսի արեմտյան գործընկերների կոշտ քննադատությանը, նախազգուշացումներին օրենքի կողմ քվեարկելու պատրաստակամություն է հայտնել նաև իշխող կուսակցությունը։ Քննադատները նախաձեռնությունը համեմատում են ռուսաստանյան օրենքի հետ, որի կիրառման Պուտինի վարչակազմը տոտալ գրաքննություն է սահմանել երկրում եւ այն որպես մահակ օգտագործել լրագրողների, ակտիվիստների, իրավապաշտպանների դեմ։ Վրաստանի խորհրդարանի իրավական հարցերով հանձնաժողովում, որտեղ այսօր ընթանում են հակաարևմտյան ռետորաբանությամբ հայտնի падգամավորների խմբի հեղինակած օրենքի շուրջ քննարկումները, հերթական ծեծ կրտուկն է տեղի ունեցել ընդդիմադիր եւ իշխանական падգամավորների միջև։ Համացանցում հայտնված տեսանյութերում երևում են տասնյակ падգամավորներ, հարվածի փոխանակումը տեղի է ունենում երկուսի միջև ըստ վրացական աղբյուրների, խորհրդարանի իրավական հարցերով հանձնաժողովի ղեկավար Անդի Օխանիշվիլի և ընդդիմադիր Միացյալ ազգային շարժման ներկայացուցիչ Լևան Խաբեիշվիլիի միջև։ Ամբիոնի մոտ տեղի ունեցած ծեծ կրտուքի մասնակիցներին այնուհետև միանում են նիստին ներկա падգամավորները և սկսվում է քաշքշուկ, որը հանդարտվում է միայն խորհրդարանում աշխատող ոստիկանների միջամտության արդյունքում։ Այսօրվա նիստն, ինչպես նշում են վրացական լրատվամիջոցներն, ուղեկցվում է անվտանգության աննախադեպ միջոցառումներով։ Խորհրդարան չեն կարողացել մտնել նույնիսկ մի խումբ հավատարմագրված լրագրողներ, ինչպես նաև ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ակտիվիստներ, որոնք ցանկանում էին մասնակցել քննարկմանը։ Բողոքի ալիք հարուցած նախագծի համաձայն արտասահմանյան ազդեցության գործակալներ են համարվում իրավաբանական անձինք և լրատվամիջոցներ, որոնց եկամտի ավելի քան 20%-ը օտարերկրաֆինանսավորումն է ապահովում, թե օրենքի հեղինակները հավաստիացնում են միակ նպատակը ֆինանսական հարցերում թափանցիկություն ապահովելն է։ Ընդդիմախոսներն այդուհանդերձ կարծում են, որ այն ուղղված է այլախոհությունը ճնշելուն և կարող է մահացու հարված հասցնել Վրաստանի Եվրամիության անդամակցելու հույսերին։
Լրատվությամբ կհանդիպենք ժամը 18-ին, բաժանորդագրվեք Ազատության ալիքներին, Facebook-ում, YouTube-ում, դիտեք մեզ կաբելային հեռուստաալիքներով։